Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 116 Վարժություն 688 Հաշվիր արտահայտության արժեքը եւ այն ցուցիր միկրոհաշվիչով Սա ինքնուրույն է կատարելու Վարժություն 689 Աստղանիշերը փոխարինիր համապատասխան թվանշաններով 4-ը բաժանել ենք 3-ի 1 անգամ աստղանիշի փոխարեն գրում ենք 1 1-անկամ 3, ստացել երեկ, ենք 3, 4-ից կհանենք 3, կստանանք 1։ երեկ, 1-ը 3-ի չի բաժանվում։ Հետևաբար իջեցնելու ենք 8-ը և աստղանիշի փոխարեն գրելու ենք 8։ Բ՝ տարբերակում։ 8-ը բաժանել ենք 7-ի։ Ունենք 8-ի մեջ 1 անգամ։ 1*7, հետևաբար 1 անգամ 7 ստանում ենք 7։ 8-ի ներքևի աստղանիշի փոխարեն գրում ենք 7։ Այստեղ ցանում ենք 7, ստանում 1։ 1-ը 7-ի չի բաժանում, իջեցնում ենք 4 միավորը։ 14-ը բաժանում ենք 7-ի, ստանում 2։ Միավորների աշղանիշի փոխարեն գրում ենք 2։ 2 անգամ 7 ստանում ենք 14։ Վերջին աշղանիշի փոխարեն գրում ենք 4։ Գ տարբերակում 8-ը բաժանել ենք 5-ի, 1 անգամ 1 անգամ 5 ունենք 5։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 5, 8-ի ցանում ենք 5, ստանում 3։ Հաջորդ աստղանիշի փոխարեն գրում ենք 3։ 3-ը 5-ի չի բաժանվում, իջեցնում ենք 0 միավորը։ 30-ը 5-ի բաժանելիս ստանում ենք 6։ 6-ը գրում ենք միավորների աստղանիշի փոխարեն։ 6 * 5 = 30։ Վերջին երկու աստղանիշների փոխարեն գրում ենք 3 եւ 0։ Բարձություն 690։ Խարակուսու પરાգիցը 124 մմ mm, է։ Հաշվիր այդ խարակուսու կողմի երկարությունը։ Մենք պետք է parzapes 124-ը բաժանենք 4-ի, քանի որ խարակուսու բոլոր կողմերը իրար հավասար են։ Հավասարակողմ եռանկյան પરાգիցը 252 մմ mm, է։ Հաշվիր այդ եռանկյան կողմի երկարությունը։ Դաrcալ կատարելու ենք բաժանման գործողություն։ Այս անգամ 252-ը բաժանելու ենք 3-ի։ Քանի որ խնդրում նշվում է, որ երանկյունը հավասարակողն է։ Բարձություն 691։ Դպրոցի դահլիճում նստարանները տեղադրված են 4 շարքով։ Յուրաքանչյուր շարքում դրված է 5 տեղանոց 12 նստարան։ Քանի նստատեղ կա դահլիճում կատարելու ենք բազմապատկման գործողություններ։ Նախ կատարելու ենք 4 * 5 գործողությունը, ապա ստացված պատասխանը բազմապատկենք 12-ով։ Բ՝ տարբերակում 144 տեղանոց դահլիճում համերգի ժամանակ զբաղեցված էր միայն 8 շարքը։ Քանի ազատ նստատեղ կա դահլիճում, եթե յուրաքանչյուր շարքում կա 12 նստատեղ։ Նախ մabspath մապելյուենք 8-ը 12-ով, որովհետեւ հասկանանք, թե ո՞րնի նստատեղեր զբաղեցված։ Կստանանք 96, ապա 144-ից կհանենք 96, որովհետեւ իմանանք, թե ո՞րնի ազատ նստատեղեր մնացել դահլիճում։ Վարժություն 692։ Ելնելով գծագրում bervած տվյալներից, հաշվիր คารակուսու կապույտ մասի մակերեսը։ Նախ կհաշվենք մեծ քարակուսու մակերեսը։ 4 * 4 կստանանք 16 սանտիմետր քարակուսի։ Իսկ քանի որ փոքրիկ քարակուսու մակերեսը մենզ արդեն հայտնի է, հետևաբար 16-ից կհանենք 4 և կստանանք 12։ Նշանակում է կապույտ մակերեսը 12 սանտիմետր քարակուսի է։ Ну ինքերբ կվարվենք երկրորդ քարակուսիների հետ։Կկատարենք 5 անգամ 5 գործողությունը, կստանանք 25 սանտիմետր քարակուսի։ Ապա 25-ից կհանենք 9՝ բարձություն 693 գործնական աշխատանք։ Կիրառելով βέρված քայլաշարը, պատկերի ժարդանախշ։ Կատարելու է կարկինով։ Կարկինին դուր 5 սանտիմետր բացվածք՝ թղթի վրա նշիր երկու ովև է գետ։ Կարկինի սուր ծայրը դիր ակետում եւ գծիր շրջանագիծ։ Կանոնը դիր ակետում եւ այդ կետով տար ուղիղ։ Կարկինի սուր ծայրը դիր ուղիղի ու շրջանագծի հատման կետում եւ գծիր նոր շրջանագիծ։ 5-րդ քայլը կրկնիր մի քանի անգամ եւ ներքին տացված շրջանները։